Բարո եկեք, բարո եկեք։ Ներքին վրա տեղ ունի։ Ղոր ժողովուրդ ջան, բոլորիդ կենացն։ Բոլորիդ ծաղի բռնած ծաղի կենացը լինի։ Երբևից Հայաստանում Հայաստանի հանրապետության քաղաքացին այլևս օտար ճանապարհ բռնելու կարիք չունի։ Իրար ձերքից բռնելով մենք բոլորս միասին այո դառնալու ենք եւ մենք եւ բոլորս իրար ձերք բռնած ամնացնելու շնացնելու ենք մեր երկրը։ Ձեր կենացը։ Այս երեխայի կենացը։ Մեր երեխաների։ Պարոն Քոնտոբեյան, հաղթանակի համար։ Պարոն Քոնտոբեյան, ցավը։ Ես եմ քուչիկները, բայց բալի։ Ասա դե անոն դարձավ։ Քոնտոբեյան։ Այսինքն ի՞նչ կան զիտը։ Ցանա։ Ու տոկունից ժամը դարձավ։ Ու երեխաները։